Փառարոյի Տեր Հիսուս Քրիստոս, որ այսօր եւս մեկ անգամ մեզ հավաքել աստեղ, որ փառավորենք իրան եւ մեծարենք իրան։ Այսօր ես ուզում եմ խոսալ մինյութի մասին, որը վերնագրել եմ զորություն, որ այսօր ամեն մեկս Աստծու զորություն ենք ուզում, Աստծու ուժ եւ կարողություն ենք ուզում, բայց ցավոք սրտի շատ ժամանակ, երբ որ մարդը մոռանում է մի բան, որ ամենակարող Աստվածը իրան զորացնում եւ ուժ եւ կարողություն տալիս, կամա թե ակամա այդ անձնավորությունը մի օր ստանում է ում դեմ Աստծո դեմ։ Եվ մի թագավորի մասին եմ ուզում խոսամ, որի անունը Ոզյա էր, որ երբ որ Ոզյային ամենակարող Աստված թագավոր օծեց, այդ Ոզյան ինչ տեղի ունեցավ Ոզյայի կյանքը, ասմա Ոզյան շատ բարձացավ, եւ նրան բարձացեցով ամենակարող Աստված, այնքան միտք եւ իմաստություն էր տվել, որ այն հին ժամանակներում կարա, այդ ժամանակներում դա մի հատ հրաշ գերեվույթ էր, որ նա հենց զենքեր պատրաստեց, սարքեց, որ նետերը ոնց ասեմ ավտոմատի պես կրակմեին, ինքնաձիգի պես կրակմեին, քարեր էին շպրտում, հերվից եւ կարողանում էր ինչ անի, թշնամուն վերացնի։ Եվ այդ Ոզյան, ես ուզում եմ կարդամ այդ համարը, որ մարդը Աստծու զորություն է խնդրում, զորացնում է Աստված այդ մարդին, բայց եթե մարդը չհիշեց մի բան, որ ամենակարող Աստված է, որ նրան ինչ-որ մի բանի է հասցրել, այդ անձնավորությունը մի օր Աստծո դեմ ըմբոստանալու է։ Եվ ուզում եմ կարդամ այդ համարը, որ այս ձևի խոսքեր է գրված, երկրորդ մնացորդացում, ասմա, բայց երբ որ զորացավ, այն ժամանակ սիրտը հպարտացավ, մինչև չարություն գործելու, և անցանք գործեց իր Տեր Աստծո դեմ։ Այսօր մարդը, որ հպարտանում է, զորանում է, կներեք, եթե մարդը զորացավ, կամա թե ակամա, եթե նա ուշադրություն չդարձրեց ամենակարող Աստծուն, մոռացավ, որ ամենակարող Աստվածը իրան բարձացել, նա իր Աստծո դեմ ինչ անելու, մեղանչելու է։ Եվ այդ Ոզյա թագավոր, ասմա, երբ որ զորացավ, նա ում դեմ մեղ գործեց, իր Աստծո դեմ մեղ գործեց, չի ասում է ուրիշ Աստծո դեմ, իր Աստծո դեմ, իրան զորացնողի դեմ, իրան ուժ ու կարողություն տվողի դեմ ինչ արավ մեղ գործեց։ Եվ շարունակության մեջ ասմա, այն աստիճանի հպարտացավ, որ արդեն ինքն էր գնացել, ինչը, որը որ իրան չէր պատկանը, որը որ իր հասանելիքը չէր, ինքն էր ուզում ինչ անի, խունկ ծխի արդեն։ Բայց շարունակության մեջ, երբ որ տեսնում ենք ինչ է գրված, ասմա, եւ նրա ետևիցը Ազարիա քահանան մտավ, եւ նրա մի քիչ վիրևից, եւ հանցան գործեց իր Տեր Աստծո դեմ, եւ մտավ տիրոջը տաճարը, որ խունկի սեղանի վրա խունկ ծխե, եւ նրա ետևից Ազարիա քահանան մտավ, և նրա հետ տիրոջը 80 քահանաներ, որ զորավոր մարդիկ էին, և նրանք Ոզյայի թագավորի դեմ կանգնեցին և ասեցին նրան, «Քո գործը չէ, ով Ոզյա, որ տիրոջը խունկ ծխես, այլ Ահարոնի որդիքը քահանաներին, որոնք սրբված են խունկ ծխելու, դուրս եկ սրբարանիցը, որովհետև հանցանք գործեցիր, և սա քեզ համար պատիվ չէ Տեր Աստվածանից»։ Եվ Ոզյան բարկացավ, և ձեռքին էր բուրվարը, որ խունկ ծխե, և քահանաների վրա բարկանալիս բորոտություն երևացավ նրա ճակատին, քահանաների առաջին տիրոջը տունը խունկ ծխելու սեղանի մոտ։ Եվ ես ուզում եմ ստեղ կանգնեմ մի բուն մտքի շուրջ, որը որ ինչ է տեղի ունենում, որ մարդը կարա զորանա, և երբ որ մարդու սիրտը հպարտանում է, գիտեք, կարա մարդը քո դեմ չառնի, բայց ուշադրություն պիտի դարձնենք, որ ամենակարող Աստված այնքան սիրող Աստված է, այնքան նաև մաշող կրակ է։ Մարդը ժամանակ առ ժամանակ մոռանում է, որ կարա մի օր, եթե նա չհնազանդվեց Աստծո խոսքին, նա խփվի, և ոչ թե Աստված է, որ մարդին կխփի, այլ իր արարքն է, որ կխփվի։ Եվ տեսնում ենք այդ Ոզյան, ենքան հպարտացավ, որ արդեն մտել էր ուր,
տաճարը մտավ որը որ իրան չեր պատկանում ուզում էր ինչ անի խունկ ծխի եւ ոչ մեկը նրա դեմը չկանգնեց բայց ամենակարող աստված ինչ արավ ասում է բորոտությունով զարկեց այսօր մենք է պիտի ուշադրություն դարձնենք որ մեր սրտերը երբ որ մենք զորանում ենք ամեն մեկս ինչ որ մի բանի մեջ զորացել ենք բերեք անկեղծանանք ամեն մեկը ինչ որ մի բանի մեջ իրար մի գուցե մեկի շրջապատն ա մեծացել մեկի կարողությունն ա մեծացել մեկի ուժն ա մեծացել մեկի հնարավորություններն էլ մեծացել բայց երբ որ մարդը դա չգիտակցեց որ ամենակարող աստված է անում այդ մարդը ուզի թե չուզի ինչ պիտի անի մի օր պիտի հպարտանա եւ ասում ա մեղ գործեց իր աստծո դեմ եւ գիտեք աստված դրել ա մի չափ եթե տանորության չափը լրացավ ոչ մեկին չի խնայում ամենակարող աստված Եվ այսօր Աստծո նպատակը նրանմականը, որ այսօր մեզ հավաքել աստեղ սիրելիներս, ստեղ ինքը չի հավաքել սուրբերի։ Մենք սրված ենք Տեր Հիսուս Քրիստոսի արյունով, մաքրված ենք իր արյունով, բայց ստեղ հավաքել ա մեղավորներին, որ մենք շատ ժամանակ մոռանում ենք, որ մի ժամանակ ընկած ենք, կոտրված ենք, անտեսված ենք, կարողություն հնարավորություն չունենք, այդ ոզյան էլ, Ասմայից ուզում եմ սկզբից կարդամ եւ ասմա Հուդայի բոլոր ժողովուրդը ոզյայն որ ժամանակ 16 տարեկան էր թագավոր արին 16 տարեկանում ժողովրդի սրտի մեջ աստված դրեց որ ոզյայն ինչ արին թագավոր դրեցի շատ մարդիկ կային իր հասակակիցներ բայց թագավոր չեղան ոզյայն աստված կամեցավ դնի բայց այդ նույն ոզյան մոռացավ որ ամենակարող աստծո շնորհիվա որ ինքին չարավ բարձացավ ինչ որ մի բանը ինչ արավ առաջ գնաց եւ այդ ոզյան մոռացավ այդ աստծո ողորմությունը եւ իր սիրտը ինչ արավ ասում այն որ զորացավ իր սիրտը ինչ արավ հպարտացավ իր աստծո դեմ այսօր մենք ամեն մեկս պիտի ուշադրություն դարձնենք որ չլինի որ մենք էլ երբ որ ինչ որ մի բանը զորանում ենք մեզ թվում ա թե գիտեք շատ բաները մենք զորացել ենք ու մեղ չենք մեղաչեմ գիտեք Հարցնում ես շատ ժամանակ շատ մարդկանց դիցուկ ասպես ինչի մար պաշտամունքի չես գալիս կամ չես հաճախում նորից աստծուն ի՞նչ դեր պատճառ որ սկզբից գալիս էր պատճառն էր որ սկզբից մենք կարիք ունենք աստծո բայց որ ինչ որ մի բանը առաջ գնացինք ինչ որ մի բանը զորանում ես ուզես թե չուզես քո աստված պաշտությունը դի ուր ամղվում երկրորդ պլան երրորդ պլան չորրորդ պլան բայց չմոռանանք որ եթե այդ ձև շարունակենք մենք մի օր աստծո դեմ կմեղանչենք եւ աստծո դեմ մեղանչելով ամենակարող աստված չի խնայում չի խնայելու այսօր մեզ հավաքել աստեղ որ մենք ամեն մեկս խորապես մեր սրտին նայենք որ մենք ոչինչներ ենք մենք մեզանից կարողություն եւ զորություն եւ հնարավորություն չունենք չենք էլ ունենալ մինչեւ այս պահը եւ աստծո նպատակը նրանմականը որ այսօր ովս ինչ մեղքով ու հանցանքներով որ կանք հանդիմանություններ կա զղջանք ապաշխարենք Եթե չապաշխարեցինք, ոնց որ ոզյան խփվեց բորոտությունով, միգուցե ես էլ խփվեմ, միգուցե դու էլ խփես։ Այդ իսկ պատճառով մեզ տեղ Աստված կանչելա ոչ թե պատժելու, մեզ ամենակարող Աստված հավաքել աստեղ, որ մենք զղջանք, ապաշխարենք եւ փոխված տեղից ինչ անենք, գնանք ամեն մեկս մեր տները, մեր ընտանիքները, մեր շրջապատները։ Այդ իսկ պատճառով այդ ոզյան, ոզյան թագավոր էր։ Եվ մոռացել էր, որ ամենակարող աստված էր իրան թագավոր դրել։ 16 տարեկանում թագավոր օծվեցավ։ Եվ այսօր ստեղ հավաքվածներս, մենք չկարծենք, որ դրսիններին է գիտեք, կործված մարդիկ են, մենք ստեղ սրբերն ենք։ Մենք սրբված ենք, բայց մարդը ժամանակ առ ժամանակ մոռանում է, որ եթե այսօր տան մեջ աստծո, ուրեմն ինքը իդեալականա ոչ, ես իդեալական չեմ։ Ամեն օր ես շտկվելու տեղ ունեմ։ Ամեն օր ես ուղղվելու տեղ ունեմ։ Եվ եթե այսօր իմ սիրտս, որը ստեղ ես նստած եմ ու շատերը կողքից չեն, եթե իմ սիրտս ինձ կմխիթարի, կասի դու սուրբ ես, ընտիր ես, արդար ես, որը ստեղ ես, ոչ։ Մենք ամեն օր մեղանչում ենք, մենք ամեն օր ընկնում ենք, թուլանում ենք։ Եվ ես չկարծեմ, թե ես զորավոր մեկն եմ, որ այսօր ստեղ ներկա եմ։ Եվ ես չմտածեմ, որ այսօր ունակ մեկն եմ, որ ստեղ ներկա եմ, այլ երբ որ ես ստեղ ներկա եմ, դա բացառիկ Աստծո ողորմությունն է։ Դա բացառիկ Աստծո գուտն է ու երկայնամտությունն է, որ մեզ այսօր
հավաքել աստեղ, որ մենք զղջանք ու ապաշխարենք ամեն մեկս մեր արարքների, մեր սխալների համար։ Եվ Ոզյան մոռացավ, որ ինքը մեղավոր մեկն էր, որ ինքը ընկած մեկն էր, բայց Աստված ձեռք մեկնեց, որ ինքը իր հասակակիցների մեջ անտեսված մեկն էր, բայց Աստված դրան ինչ արավ, հասրեց այդ վիճակին։ Եվ ասում եմ, որ զորացավ, սիրտը հպարտացավ։ Այսօր մենք էլ ինչ որ բաներ եմ, երբ որ զորանում ենք, ինչ որ մի բանը առաջ ենք գնում, ամեն օր մենք պիտի արմատապես գիտակցենք, որ ամենակարող Աստծո ողորմությունն է, որ այսօր կանք։ Եթե ես այդ գիտակցությունը չունեցա ամեն օր, Ոզյան դրան անտես էր արել այդ ուղությունով, բայց կամա թե հակամա մի օր ինչ արավ, մեղ գործեց Աստծո դեմ, եւ ասում է, հպարտացավ, զորացավ եւ մեղ գործեց իր Տեր Աստծո դեմ։ Այսօր կարա ես քո դեմ մեղ չգործեմ, բայց երբ որ ես աննազանդ եմ գտնվում Աստծո խոսքի դեմ, եթե այսօր շատ բաներ կա, միգուցե ոչ մեկը չի տեսել, բայց Սուրբ Հոգին հանդիմանում է, այս վիճակից դուրս արի, մենք պետք է զղջանք ու ապաշխարենք, դուրս գանք։ Եթե դուրս չեկանք, ժողովուրդ ջան, եղբայրներ եւ քույրեր, մի օր ոնց որ Ոզյան խփվեց բորոտությունով, այդ բորոտությունով կարող ես ու դու խփվենք, բորոտությունով կարող բարձ բուն իմաստով բորոտությունը չգա քո վրա, բայց բորոտություն համարի նա, որ կարող է երկնքի արքայություն չմտնես։ Այդ դրա վրա պիտի միտք անենք եւ միտք առնենք, ու եթե այսօր Աստծո տան մեջ ենք, ես չարխենանամ ու չապահովեմ, թե արդեն այս աթոռը նստել եմ երկինքային ստանալու։ Այս աթոռը չի երկինք տանելու ինձ, ոչ մեկից էլ աթոռը չի տանելու, այլ Աստծո խոսքին հնազանդվելն է մեզ երկինք մտցնելու։ Թող Տերը զորացնի, որ այսօր ամեն մեկս խորապես ամեն օր մեր սրտին նայենք, որ այսօր ինչ որ մի բանում զորացել ենք, գիտակցենք մի բան, որ ամենակարող Աստված է, որ մեզ զորացել է, իսկ Աստծո զորացածները, նրանք երբեք Աստծո դեմ դուրս չեն գալիս։ Դավիթ թագավորը Աստծով զորացավ եւ նա դուրս չեկավ, Ոզյան էլ էր թագավոր, Դավիթն էլ էր թագավոր, որովհետեւ Դավիթը հասկանում էր մի բան, ու Դավիթը մի այս ձևի խոսքեր ասավ, ասավ, ով է ես, ով էր իմ տունը, որ ես վիճակին հասցրեցիր, թագավոր ուծեցիր։ Նա չէր մոռանում Աստծո արածին։ Այսօր մենք ամեն մեկս գիտակցենք ինչի մեջ որ կանք, միշտ այդ խոսքերը մեր սրտերին խոսենք, որ մենք ոչինչներ ենք, եթե ամենակարող Աստծո ողորմությունը չունենք։ Իսկ եթե ես հասկանում եմ ու գիտակցում, որ ես զորավոր եմ, ես ինչ-որ մի բան հասել եմ, ու անտես կանեմ կամաց-կամաց կողքինիս, շրջապատիս, անտես անելով կամաց-կամաց, մի օր էլ այդ Աստծուն եմ անտես անելու, թող Տերը ներողեղնի, մի օր էլ պիտի մեղանչեմ Աստծո դեմ։ Կարա մարդու դեմ մեղանչես, չխփվես բորոտությունով, բայց եթե բանը հասավ այն վիճակին, որ արդեն հասանք, մեղանչեցինք Աստծո դեմ, գիտեք, Աստված մի կանոն ա դրել, կներեք աշխարհն այս ձևի խոսք ասեմ, որ աշկ ինչքան ուզում ա թռնի, թռնի, ունքից վերև չի թռնելու։ Այսօր ես ու դու էլ ինչքան ուզում ա բարձրանանք, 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 ամենակարող Աստված մի չափ ա դրել, որ այդ չափը պետ չի անցնել։ Եթե այդ չափը անցանք, վնաս մենք ենք քաշելու, ես եմ քաշելու, թող Տերը զորացնի ամեն մեկիս, որ մենք մեր սրտին ամեն օր հարց տանք, չլինի որ հպարտանանք, զորանանք ու հպարտանանք։ Եթե զորանում ես, թող Տերը օրհնի, այս զորությունը միշտ ծառայեցրու Աստծո փառքի անունի համար, թող Տերը զորացնի ամեն մեկիս, ամեն։ Հաղորդում